Ողջույն սիրելի հետևորդներ, սիրելի տնային տնտեսուհիներ, ինչպե՞ս եք։ Շնորհակալ եմ, որ հետևում եք ինձ, շնորհակալ եմ բոլորիդ մեկնաբանությունների համար եւ աջակցելու համար։ Այսօր ցանկանում եմ պատրաստել համեղ տորտ մշնաբույն եւ կիսվել ձեզ հետ ինչ է հարկավոր մեզ դրա համար։ Մեզ հարկավոր է 3-ից 4 բաժակ ալյուր, մեզ հարկավոր է 200 գրամ շաքարավազ, 4 ճաշիկ դար սեր, 3 ձու, 1 ճաշիկ թալ քացախ, ինձ մոտ տնական քացախ է, 100 գրամ կարագ, 1 թեյիկ թալ սոդա, 1 թեյիկ թալ փխրեցուցիչ։ Ասեմ, որ իմ փխրեցուցիչը տնական փխրեցուցիչ է, ես ինքս եմ պատրաստել, եթե ցանկանում եք հղումը կթողնեմ տեսանյութի ներքևում, հետևեք։ Կրեմի համար ինչ է հարկավոր մեզ։ Կրեմի համար հարկավոր է 200 գրամ կարագ, 3-ից 4 ճաշիկ թալ մեղր, 1 բանկա եփած խտացրած կաթ, 1 տուփ վանիլ եւ շոկոլադե սալիկ ձևավորելու համար։ Անցնենք գործի, պատրաստենք խմորը։ Համապատասխան ամանի մեջ լցնում ենք նախորոք հալեցրած 100 գրամ կարագը։ Հարում ենք, ավելացնում ենք 3 ձու, ավելացնում ենք 200 գրամ շաքարավազը եւ կրկին հարում ենք։ Մի փոքր հարելուց հետո ավելացնում ենք 4 ճաշիկ թալ թթվասերը, ավելացնում ենք 1 տուփ վանիլ, 1 թեյիկ թալ փխրեցուցիչ, 1 թեյիկ թալ սոդա եւ 1 ճաշիկ թալ տնական քացախ։ Եվ մեր այս զանգվածը կրկին հարում ենք։ Մի փոքր խառնելուց հետո ավելացնում ենք ալյուրը։ Պետք է ավելացնենք այնքան, որպեսզի ստանանք ձեռքերին չկպչող խմոր։ Ասեմ, որ ես նախորոք մաղով անցկացրել եմ ալյուրը։ Խմորը արդեն պատրաստ է, տեղափոխում ենք սեղանի վրա եւ բաժանում ենք 5 գնդի։ Ահա, խմորները պատրաստ է, ուղարկում ենք սառնարան մոտ 2 ժամ, եթե չենք ուզում երկար սպասել, կարող ենք դնել սառցախցիկ 1 ժամ, կհանդիպենք 1 ժամից։
Ահա թանկագիններս արդեն անցել է 1 ժամ, մեր խմորները սառել է, հարկավոր է անցկացնել մսաղացով։ Եթե չունեք մսաղաց, կարող եք անցկացնել քերիչով։ Տեսեք որքան է սառել, ինքը պինդ, ես կանցկացնեմ մսաղացով։ Ահա թանկագիններս, աղացինք վերջացրեցինք, ես մի փոքր ալյուր եմ շաղ տվել վրան, որպեսզի չկպնեն եւ հատիկ ստացվեն։ Ջեռոցը միացնում ենք 180 աստիճան, թխելու ենք 20-ից 25 րոպե, մինչև վարդագույն երանգ խմորը կթխվի, պատրաստենք կրեմը։ Ինչպես ասացի, մեզ հարկավոր է 200 գրամ կարագ։ Կարագը նախօրոք հալեցրել եմ։ Կավելացնենք 1 տուփ վանիլ եւ կհարենք։ Մի փոքր հարելուց հետո ավելացնում ենք 1 բանկա եփած խտացրած կաթ։ Քիչ ավելացնում ենք եւ հարում ենք։ Ահա թանկագիններս, կրեմը նույնպես պատրաստ է։ Հիմա խմորն էլ պատրաստ լինի եւ հավաքենք մեր տորթը։ Խմորը արդեն պատրաստ է, թխեցինք, վերջացրեցինք, տեսեք, ձեռքի հետ ես համ թխվեց, համ մանր կտորների բաժանեցի, մի մասն էլ թողել եմ, որ տեսնեք, այսպիսի ոսկեգույն երանգ ստացավ։ Ինչպես ենք փշրում, հարկավոր է բաժանել մանր կտորների։ Այսպես, ոչ շատ մանր, ոչ շատ խոշոր։ Տեղափոխում ենք համապատասխան ամանի մեջ եւ վրան ավելացնում ենք, ինչպես ասացի, 3-ից 4 ճաշիկ թալ մեղր։ Ավելացնում ենք նաեւ մեր եփած խտացրած կաթով պատրաստած այս շատ համեղ կրեմը։ Շատ համեղ կրեմ է ստացվել, սիրելիներս։ Հիմա հարկավոր է լավ խառնել, որպեսզի կրեմը եւ մեղրը, մեր խմորները ամբողջովին խառնվեն։ Լավ խառնեցինք, վերջացրեցինք, հարկավոր է վերցնել համապատասխան աման եւ ձևավորել մեր տորթը։ Լցնենք ամանի մեջ եւ մրշնաբույնի տեսք տանք մեր տորթին։
Ահա, լցնել վերջացնելուց հետո հագնում ենք ձեռնոց, երկու կողմից լավ սեղմում ենք։ Ստացանք այսպիսի տեսք, բայց դեռ սա վերջնական տեսքը չէ, վերջնական տեսքի բերելու համար մեզ հարկավոր է շոկոլադե սալիկ։ Շոկոլադե սալիկը մի փոքր կարագով կդնենք միկրոալիքային վառարանը, կհալեցնենք եւ կձևավորենք մեր մշնաբույնը։ Ահա վերջ մեր մշնաբույնի վերջնական տեսքը արդեն պատրաստ է, հարկավոր է դնել սառնարան 3-ից 4 ժամ, որպեսզի կրեմը ներծծվի եւ մեր մշնաբույնը չքանդվի։ Քանի որ արդեն ուշ է ժամը, ես կթողնեմ ողջ գիշեր սառնարանում կմնա, իսկ առավոտյան սուրճի հետ համեղ կվայելեմ եւ կհիսվեմ ձեզ հետ։ Բարի լույս թանկագիններս, ահա մեր մշնաբույնը, ողջ գիշեր մնացել է սառնարանում, տեսեք, արդեն ինքը կրեմը ներծծվել է, պնդացել է, ասեմ, որ շատ համեղ է, ես կողքից մի փոքր փորձել եմ։ Հիմա կտրենք, տեսնենք ինչպես կստացվի։ Իսի շատ գեղեցիկ, շատ շքեղ մշնաբույն։ Ասեմ, որ կարող եք մի փոքր բարակ կտրել, որովհետև ինքը շատ քաղցր է, հնարավոր չի այս մեծ կտորը ամբողջովին ուտել վերջացնել, քաղցր է, այդ իսկ պատճառով փոքր կտորների կարող եք բաժանել։ Խրթխրթան, համեղ, խոսքերն ավելորդ են։ Վայելեք մի բաժակ սուրճի հետ կամ թեյի հետ, սիրելիներս, դուք նույնպես պատրաստեք, փորձեք, վայելեք։ Կիսվեք ձեզ մոտ ինչպես է ստացվել, սիրով կսպասեմ ձեր պատասխաններին։ Այսօր էլ այսքանը, ցտեսություն, մինչ նոր հանդիպում։